Մարտը որոշ մարդկանց կստիպի ոչ միայն հաշվել իրենց փողը, այլև վերանայել դրա նկատմամբ իրենց վերաբերմունքը։ Որոշ դեպքերում դուք ստիպված կլինեք զգույշ գործել և սպասել, մինչդեռ մյուսները համարձակորեն ինքնահաստատվեն և կբարձրացնեն խաղադրույքները։ Հնարավոր են կադրային փոփոխություններ, անսպասելի ծախսեր, եկամտի նոր աղբյուրներ և առաջարկներ, որոնք սկզբում թվում էին ռիսկային, բայց ի վերջո աճի ներուժ են առաջարկում։ Գլխավորը մինչև ամսվա 20-ը խուսափել շտապողականությունից և ուշադիր կարդալ պայմանագրերի, գնումների և ներդրումների հետ կապված ամեն ինչ։ Ձեզ ենք ներկայացնում մանրամասն ֆինանսական հորոսկոպ 2026 թվականի մարտ ամսվա համար։ Խոհեր։ Մարտի սկզբին ձեզ համար լավագույնն է նվազեցնել ձեր հանրային ներկայությունները և կենտրոնանալ կուլիսային աշխատանքի վրա։ Հնարավոր են քննարկումներ պաշտոնի կամ նույնիսկ ուղղության փոփոխության մասին։ Իրավիճակը կարող է ավելի պարզ դառնալ ամսվա առաջին մի քանի օրերին։ Միշտ ապեկան խոհեմ որոշումներ կայացնել։ Նախ գնահատեք ձեր առկա ռեսուրսները։ Մարտի 20-ից հետո ամեն ինչ ավելի արագ կընթանա և ավելի հեշտ կլինի բանակցել և ներկայանալ։ Ամսվա վերջին հնարավոր է եկամտի զգալի աճ կամ բոնուս, հատկապես եթե նախապես նախապատրաստել եք հիմքը։ Ցուլեր։ Մարտը խրախուսում է ձեզ վերանայել ձեր մասնագիտական կապերը։ Դուք կարող եք առաջարկ ստանալ ընկերների կամ նախկին գործընկերների միջոցով։ Մի անտեսեք նման կապերը։ Ամսվա առաջին կեսին մի բացահայտեք ձեր բոլոր ֆինանսական ծրագրերը, որոշ նախագծեր ավելի լավ է գաղտնի պահել։ Մարտի վերջին դուք կզգաք վստահության ալիք և կկարողանաք գրավել ավելի բարենպաստ աշխատանքային պայմաններ։ Ձեր անձնական ապրանքանիշը և հետևաբար ձեր եկամուտը կարող են աճել։ Օգտագործեք ձեր բնական կայունության զգացումը։ Սա ձեր ամենամեծ ակտիվն է հիմա։ Երկվորյակներ։ Ամսվա սկիզբը կպահանջի զգուշություն բանակցություններում, կան թյուրըմբռնումների կամ վճարումների ուշացման բարձր ռիսկ։ Այնուամենայնիվ, ձեր կարիերայի թափը կարագանա, ձեզ կարող են ավելի շատ պատասխանատվություն տրվել կամ ղեկավար պաշտոն առաջարկվել։ Ամսվա առաջին օրերին հնարավոր են տան կամ վերանորոգման անսպասելի ծախսեր։ Մի խուճապի մատնվեք։ Մարտի երկրորդ կեսին կբացվի նոր մասնագիտական հնարավորություն, որը կամրապնդի ձեր դիրքերը։ Մարտի 20-ից հետո ավելի հեշտ կդառնա պայմանագրեր կնքելը և նախագծեր սկսելը։ Խեցգետիններ։ Մարտ ամսում ձեր ֆինանսական հեռանկարները կապված են ձեր հորիզոնների ընդլայնման հետ։ Հնարավոր են առաջարկներ այլ քաղաքներից կամ երկրներից, ինչպես նաև վերապատրաստումներ, որոնք կարող են պոտենցիալ ավելացնել ձեր եկամուտը։ Ամսվա սկզբին հնարավոր են ուշացումներ կամ կազմակերպչական դժվարություններ, ներդնեք որոշ ժամանակ և բյուջե։ Մարտի կեսերից ձեր հեղինակությունը կսկսի աշխատել ձեր օգտին։ Ղեկավարությունը կամ հաճախորդները կդառնան ավելի բարենպաստ։ Սա լավ ժամանակ է աշխատավարձի բարձրացում խնդրելու կամ երկարաժամկետ պայմանագրեր քննարկելու համար։ Առյուծներ։ Դուք պետք է ուշադիր վերանայեք ձեր բյուջեն։ Մարտը կընդգծի ձեր ծախսերի թույլ կողմերը։ Խուսափեք ամսվա առաջին մի քանի օրերին կարևոր ֆինանսական որոշումներ կայացնելուց, հատկապես եթե դրանք կապված են վարկերի կամ խոշոր ներդրումների հետ։ Այնուամենայնիվ, մարտի երկրորդ կեսին հնարավոր է եկամտի նոր աղբյուր, պարտքի մարում կամ շահավետ առաջարկ։ Ամսվա վերջին դուք կարող եք ճանաչում ստանալ ձեր մասնագիտական ոլորտում, ինչը անմիջականորեն կազդի ձեր ֆինանսների վրա։ Կարևոր է գործել ռազմավարական, այլ ոչ թե իմպուլսիվ։ Կույսեր։ Մարտ ամիսը ձեզ կսովորեցնի պաշտպանել ձեր ֆինանսական սահմանները, եթե ձեր աշխատանքային պայմանները այլևս բավարար չեն։ Դուք կզգաք, որ պատրաստ եք խոսել։ Ամսվա սկզբին հնարավոր են կադրային կամ գործընկերային փոփոխություններ։ 20-ից հետո իրավական և ֆինանսական հարցերը կդառնան ավելի հեշտ լուծելի, քանի որ փաստաթղթերն ու հաշվարկները կդառնան ավելի պարզ։ Ամսվա վերջին հավանական է լրացուցիչ եկամուտ, որը կարող եք օգտագործել կրթության կամ ճանապարհորդության համար։ Կշեռքներ։ Մարտի առաջին կեսին ուշադրություն դարձրեք առօրյա ծախսերին, փոքր ծախսերը կարող են խախտել ձեր բյուջեն։ Հնարավոր է նոր հնարավորություն աշխատանքի վայրում։ Մի մերժեք հարցազրույցներն ու առաջարկները։ Այնուամենայնիվ, 18-ի շուրջ ժամանակահատվածը պահանջում է ֆինանսական զգուշություն, դիմադրեք պլանավորվածից ավելին ծախսելու ցանկությանը։ 20-ից հետո բանակցությունները կդառնան ավելի հեշտ, իսկ պայմանագրային պայմանները ավելի թափանցիկ։ Ամսվա վերջին դուք կզգաք, որ ձեր ֆինանսների նկատմամբ վերահսկողությունը վերադառնում է ձեզ։ Կարիճներ։
Մարտը կարող է սկսվել աշխատանքի հետ կապված հուզական որոշումներով, փորձեք չշփոթել զգացմունքներն ու փողը։ Ամսվա սկզբին հնարավոր են վեճեր թիմի ներսում, բայց ճիշտ ռազմավարության դեպքում դուք հաղթանակած դուրս կգաք։ 20-ից հետո կգա պարզության շրջան։ Նախագծերը կարագանան եւ կառաջանան առաջխաղացման հնարավորություններ։ Ամսվա երկրորդ տասնօրյակի մոտ ձեր հավակնոտ նպատակները կդառնան ավելի իրատեսական, հատկապես եթե պատրաստ եք ավելի շատ պատասխանատվություն ստանձնել։ Ֆինանսական աճը կապված կլինի նախաձեռնողականության հետ։ Աղեղնավորներ։ Ամսվա ֆինանսական դինամիկան կախված է ձեր պատասխանատվությունից, կարգի բերելու ձեր տան եւ գույքի հարցերը։ Հնարավոր են բնակարանային կամ վերանորոգման վրա ծախսեր, բայց դրանք երկարաժամկետ կայունության ներդրում կլինեն։ Մարտի 10-ից հետո ձեր եկամտի վիճակը կսկսի բարելավել, քանի որ կբացվեն նոր եկամտի հնարավորություններ։ Ամսվա երկրորդ կեսը բարենպաստ է անշարժ գույքի գործարքների եւ խոշոր գնումների համար։ Մարտի վերջին դուք վստահ կզգաք ապագայի նկատմամբ։ Այդ եղջյուրներ։ Մարտը կբերի բազմաթիվ գաղափարներ ձեր եկամուտը մեծացնելու համար, բայց դրանցից ոչ բոլորն են պետք անմիջապես իրականացնել։ Մինչև 20-ը լավագույնն է հետևել ձեր մտքերին եւ վերլուծել ռիսկերը։ Հնարավոր են գործուղումներ կամ գործարքներ, որոնք կազդեն ձեր կարիերայի առաջխաղացման վրա։ Մարտի 18-ի մոտակայքում դուք կստանաք կարևոր նորություններ, միշտ ապեք որոշում կայացնել։ Սպասեք ավելի մեծ պարզության։ Ամսվա վերջը կամրապնդի ձեր դիրքերը, համառությունն ու կարգապահությունը կօգնեն ձեզ հասնել ձեր ֆինանսական նպատակներին։ Ջրհոսներ։ Դուք պետք է ավելի ուշադիր լինեք ձեր ծախսերի նկատմամբ, հատկապես իմպուլսիվ գնումների։ Ամսվա սկզբին հնարավոր են անսպասելի ֆինանսական պարտականություններ կամ հարկային խնդիրներ։ Մարտի 18-ից հետո կա հնարավորություն բացել եկամտի նոր աղբյուր կամ աշխատավարձի բարձրացում ստանալ։ 20-ից սկսած ավելի հեշտ կդառնա պլանավորել ուղևորություններն ու խոշոր ծախսերը, քանի որ ֆինանսական անորոշությունը կնվազի։ Ամսվա վերջում դուք կարող եք ներդրումներ կատարել ձեր տան եւ հարմարավետության մեջ նման ներդրումները կբարելավեն ձեր կյանքի որակը։ Ձկներ։ Մարտը ֆինանսական նորացման ամիս է, դուք ավելի տեսանելի կլինեք ձեր մասնագիտական շրջանակներում, ինչը նշանակում է, որ կկարողանաք բանակցել ավելի լավ պայմանների շուրջ։ Ամսվա սկզբին հնարավոր են անբարենպաստ գործընկերների հետ խզումներ, մի կարճեք հենացած սխեմաներից։ 6-ից սկսած ձեր ֆինանսական վիճակը աստիճանաբար կբարելավի հնարավոր լրացուցիչ եկամուտով։ Մարտի 20-ից հետո դուք ավելի վստահ կզգաք ձեր բանակցություններում եւ ձեր տաղանդներում։ Սա լավ ժամանակ է ինքներդ ձեզ ինքնահաստատելու եւ գները բարձրացնելու համար։